ես սուզում եմ հորդորով դիմեմ ձեզ, որ կարևորագույն նախագիծը ներկայացնելուց հիմնավորումներում մի բերեք, ասենք, հասարակության տարբեր սոցիալական խմբերին իրար հակադրելու հիմնավորումը։ Այսինքն հասարակության իշխան մի խմբի, ասենք, որը որ գույքային այլ կարգավիճակում է, հակադրել հասարակության այլ խմբի, որը որ գույքային ոչ այնքան վարվող կարգավիճակում է։ Ինձ թվում է, որ ճիշտ ժամանակն է, այդ անցնենք էլ այդ մասը, որովհետև պետության մեջ բոլոր խմբերը իրենց կարևորագույն դերակատարում ունեն։ Եվ կարծում եմ, որ ես օրենքի ընդունումը շատ ճիշտ նշեցիք, որ ինքը գործիքը պետության համար, ես օրենքի ընդունումը պետք է ծառայի այլ նպատակների։ Այդ այլ նպատակներում մասին իմ ելույթում կասեմ, սակայն հարդ չէր, հորդոր էր էլ ձեզ, որ ժամանակն է, մենք ասենք մի քիչ այլ հիմնավորումներով առաջնորդվենք սոցիալական արդարության գաղափարախոսությունը, ճիշտ է, գրավիչ է, բայց արդյունավետ չէ ինքը։ Սոցիալական արդարությունը չի կառուցվում հարստությունը վերաբաշխելով, սոցիալական արդարության լավագույն լուծումը հարստություն ստեղծելն է, աղքատներին հարստացնելն է, ոչ թե հարուստներին աղքատացնելը, իմ կարծիքով։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, պարոն Արսենյան, որովհետև ձեր հարցը իրականում շատ խորքային ու գաղափարախոսական է, մենք կարող ենք ժամերով սրա շուրջ վիճել ու սա կարող է գնալ անմիջև անվերջություն։ Այնպես է, որ ես մտածելակերպով համոզված սոցիալիստ եմ, այնպես էլ չի, որ հակասոցիալիստ եմ, բայց եթե մենք սոցիալական քաղաքականություն ենք իրականացնում, ուրեմն պետք է նաև հստակ չափանիշներ լինեն։ Ես չեմ հակադրում, այսինքն երբ ասում եմ, որևէ մեկը իր տանը ունի, ենթադրենք մի քանի տասնյակ հազար դոլարանոց նկար, մեկը չունի, դա չի նշանակում, մեկը լավ մարդ է, մեկը վատ, մեկը կարևոր է պետության համար, մեկը կարևոր չի։ Դա նշանակում է, որ եթե պետությունը այսպես թե այնպես սոցիալական քաղաքականություն է իրականացնում ու իր առջև խնդիր է դնում աջակցություն տրամադրել այն խմբերին, որոնք դրա կարիք ունեն, դա պիտի անի թիրախային, ոչ թե մենք կովիդի միջոցառումների ժամանակ օգնություն տրամադրեինք, ասենք օրինակ էլեկտրաէներգիայի ծախսի փոխհատուցման տեսքով, հետո պարզվեց, որ այդ օգնությունը ստացել են նաև դոլարային միլիոնատերերը։ Իմ ասածը դա է, այսինքն եթե մենք այսպես թե այնպես դա անելու ենք, պիտի դա լինի թիրախային, ու եթե մենք ուզում ենք աջակցություն ցուցաբերել սոցիալապես անապահով խմբերին, պիտի հստակ իմանանք, ով է իրականում անապահով։ Դա էլ եմ կրկնում, նրանց չի հակադրում հարուստ, գերհարուստ կամ միջին եկամուտներ ունեցող մարդկանց հետ, որովհետև ի վերջո այդ սոցիալական խոցելի խմբերի աջակցությունը ապահովում է հենց այդ ավելի բարձր եկամտային խմբերում գտնվող մարդկանց վճարած հարկերի հաշվին, ու լրիվ ձեր այդ համաձայնը, որ մեր նպատակը պետք է լինի ոչ թե հավերժ աջակցություն տրամադրել, այլ այնպես անելը, որ այդ մարդիկ այդ սոցիալական խոցելի խմբերից դուրս գան ու արդեն կարողանան իրենց կարիքները ինքնուրույն հոգալ։ Այդ առումով լրիվ համաձայն է։ Արձագանք։ Շնորհակալություն։ Նորից վերադառնում եմ այդ պատին կախած նկարին, պարոն Թունյան, պատին կախած նկարը երբեմն թանգանում է, երբեմն էժանանում է։ Եթե ասենք նկարը, որը որ մարդուն նվեր են տվել, օրինակ է համար, հետո դա չգիտես ինչ հանգամանքների բերումով թանգացել է, չգիտեմ ինչ ա դարել, մոռացեք այդ նկարների մասին, էլի նկարը գեղարվեստ է, հարկային բաներից դուրս եք եկել, խնդրում եմ, որովհետև անընդհատ մենք կարող է մոտենանք ինչ-որ բաներ, էլի օրինակների, որոնք որ կարող է դառնան աբսուրդային, հասնեն աբսուրդի, էլի որովհետև հաճելի օրինակ է, բայց ինքը չի արտացոլում էլ այն խնդիրը, որը որ մեր հասարակության այսօր մտահոգում է։ Ուրախ եմ, որ Սարյանի նկարները թանգարժեն, բայց այլ նկարիչները կան, որոնց նկարները էլի թանգարժեն, հետո մարդիկ կրակը չեն ընկել, որ ասենք իրենց տանը նկար ունեն։ Շնորհակալություն, պարոն Արսենյան։ Խոսքը բնականաբար կոնկրետ Սարյանին չէր վերաբերում, բնականաբար կարող են ուրիշ նկարիչների նկարները լինել, բայց այդ մենք ստացվում, որ մենք մեր
հայտարարած տրամաբանությունի չեղում են։ Մենք ինչու ենք գույքահարկի տարբերակված շեմեր դրել։ Ինչու որոշ միջև որոշակի արժեք ունեցող տների համար գույքահարկի մի շեմա գործում, մեկ այլի համար այլ շեմ, գերբարձր արժեք ունեցող գույքերի համար մեկ այլ շեմ, այսինքն դա իրար հետ են կարել, պարոն Արսեն, ճիշտ նախորդ գումարման ազգային ժողովում, բայց իմ կարծիքով ճիշտ են կարել, եւ երկրորդը սա չի նշանակում միայն սոցիալական քաղաքականություն, ես այս ամեն ինչը մի հատ ուրիշ ռակուրսից եմ ներկայացնում, պետության, ընդհանրապես ոչ միայն պետության մասնավոր հատվածում է, կարևորը ոչ միայն ֆինանսական միջոցների կամ այլ միջոցների հոսքը, այլ նաև ակտիվները, պաշարները, ու մենք պիտի նաև կարողանանք գնահատենք, մենք մեր երկրում ինչքան հարստություն կամ կապիտալ ունենք։ Իմ կարծիքով այդ երկու նպատակները իրար հետ արդարացնում են այն տեսակետը, որ կարելի է դնել նաև ունեցվածքի կամ գույքի հայտարարագրման համակարգ, բայց սա իհարկե պետք քննարկման ենթակա է ու ժամանակի մեջ կարելի է հասնել նաև դրան։ Շնորհակալություն։ Զարուհի Բաթոյան,